Վանաձորի շենքերից մեկում վերելակի վթարի հետևանքով երկու դեռահասակիցներ մարմնական վնասվածքներ են ստացել։ Երեխաներից մեկը Վանաձորի բժշկական կենտրոնում առաջին օգնություն ստանալուց հետո տեղափոխվել է Երևան, նրա վիճակը միջին ծանրության է։ Վնասված է ուրեմն աչից կոնքազրային հոդածախից սերունքը, կոտրվածքներ, կոտրված է քիթը, չի բացառված ողնաշարի վնասվածքը, որի համար անհրաժեշտ է համակարգչային տոմոգրաֆիան, եւ չնայած ռենտգենի վրա գլխի վնասվածք չկա, բայց անհրաժեշտ է նաեւ կանգուղեղի համակարգչային տոմոգրաֆիա։ 9 հարկանի շենքի վերելակը խափանվել է բարձրանալիս, այն կանգ է առել եւ երեխաները որոշել են դուրս գալ ոտքով շարունակել։ Երբ աղջիկներից մեկը ոտքը դուրս է դրել, վերելակն անսպասելիորեն բարձրացել է։ Խցիկում մնացած ընկերուհին բռնել է նրա ձեռքից, սակայն այդ պահին էլ փակվել են վերելակի դռները եւ երեխայի ձեռքը մնացել է պատի եւ վերելակի արանքում, իսկ մյուսն ընկել է հորանը։ Մեզ թվաց, երբ խափանվել է ինչ-որ բան, դուրս եկանք, որպեսզի ոտքով հանգիստ բարձրանայինք, շարից փորփրցանքից հեռու, բայց բարձվեց, վերելակի դռները փակվեցին, առաջի դռները, ընկերուհիս մնաց արանքում, իսկ ես վերելակը բարձրացավ, ես վերելակի մեջ էի, ձեռքս գցեցի, որ օգնեմ ընկերուհուս, բռնեմ, որպեսի չընկնի, բայց ձեռքս մնաց վերելակի ու այդ հարկի պատի տակ, ու տենց ընկերուհիս ընկավ, ես մի քիչ բարձրացավ վերելակը ու կանգ առավ, սկսեցի օգնություն գոռալ, բոլոր հարևանները հավաքվեցին, բացեցին դռները։ Խափանված վերելակը մոտ 5 ամիս առաջ էր անցել տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնի փորձակքննությունն ու ստացել 1 տարվա շահագործման իրավունք։ Վերելակի անվտանգ շահագործման պատասխանատու Էդիկ Պողոսյանը դժվարանում է նշել, թե որն է վերելակի խափանման պատճառը, բայց վստահեցրեց, որ այն արդեն նորոգվել է եւ շարունակում է աշխատել։ Դա հնարավոր է կոնտակտների միացում, կարող ասենք հորանի մեջ ինչ-որ մի բոլտի կտոր երկու կոնտակտներ, ոնց ասենք, կան զամիկանի առաջացներ, ընթացքը մի փոքր ավել գնար, ես դա հստակ չեմ կարող ասեմ։ Վանաձորում վերելակները վերջին անգամ նորոգվել են 2012 թվականին, կարգի է բերվել 37 վերելակ, յուրաքանչյուր տարի իրականացվում է փորձակննություն, քաղաքում կա 168 բազմաբնակարան շենք, որոնցից 60-ում վերելակները անսարք են և չեն շահագործվում, իսկ 108-ը շահագործվում են։ Սարգիս Գոքորյան, ժամը լրատվական։